ինը տեղ, բայց յոմը։ Էս լիլիթը բացում է։ Ողջույն իմ սիրելի բացիչներ, ես եկել եմ այսօր բացեմ, միասին զարմանանք, բացահայտենք, կչկչանք, ես այսօր էլի չգիտեմ, թե ինչ եմ բացելու, բայց այնքան ուրախ եմ, որովհետև գիտեմ, որ մեր թիմը ինձ քիչ-քիչ ավելի շատ է ճանաչում, ավելի լավ է ճանաչում ու իմ սրտով բաներ է պատվիրում, այնպես որ եկեք սկսենք։ Քիչ-քիչ մեծանում են մեր պատվերները, որը մի քիչ իմ գլխին ձեռ չի տալիս, բայց լավ է, սկսեցինք։ Դուք իմ մասին մտածում եք, ուրեմն ես ամեն անգամ, որ ստեղ գալիս եմ, ես ասում եմ, ես իմ հետ պետք է բերեմ սենց ինչ-որ տապեճկաներ, որպեսզի ստեղ ունենամ, որտեղ այնքան եմ տնավորվել ես ստեղ։ Ու ես ունեմ սրանց, ով են։ Էս ի՞նչ է, մի րոպե։ Իդեալական, մի հատ խնդրում եմ։ Շատ լավն է։ Ահա։ Քանի որ իրանք մաքուր են, ես իրանց կհագնեմ ու կնստեմ սրանց։ Եղավ։ Էս ի՞նչ է։ Bath brush jumbo, super soft։ Չեն խաբում, ճիշտ են ասում։ Ուրեմն ես ոնց հասկացա, սա լողանալու համար է, որ սենց լողանալու, սենց, օրինակ դուք ձեր կյանքում քանի անգամ եք ձեր մեջքը լվացել։ Ինձ շատ հետաքրքիր է։ Այս սա նրա համար է, որ շուտ-շուտ լվանաք, կամ կարա լինի ինքը ատամի խոզանակ, ինչի ոչ, եթե ունեք տանը ավելորդ ձի, խոզ, ինչ որ տենց բան, կարաք իրենց ատամները սենց լվանաք։ Այսօր կենդանական ինչ որ պատվերներ են, այս ձուկս, ձուկս ուր է, ձուկս ուր է, ուր է ձուկս, ձուկս ուր է, ձուկը, ձուկիկ, ձուկիկից կորցրել էի մի պահ, փաստորեն ես անջատված այստեղ էի գցել, բայց հա, այսօր ինչ էի ասում, կենդանական պատվերները, այսօր ինչ որ մրջկով է, փոքր մրջուն, կատու, չգիտեմ ես ինչ է։ Ուրեմն, ունենք սենց տոպրակ, սիրելիներս, որի մեջ կան աչք, ոտիկներ, ոտիկներ, իրանք ձեռք չունեն, ցավոք։ Հիմա պիտի ես հավաքեմ այս կովիկին, բայց այս կովիկը ինչի համար է, չեմ հասկանում, պրոստը արձանիկ, սենց ուրախ անցնի։ Ուրեմն, ոտիկները դնում ենք սիրուն։ Ահա։ Մի քիչ թարս եմ կպցրել, բայց հա։ Բա էս ուր է գնում։ Էս ուր է, սենց։ Էս։ Ջարդեցի ոտիկը։ Հիմա ինչ անեմ։ Հա, էս ուր, էս հասկացա, մի րոպե։ Էստեղ, բա էս ուր։ Էս է սենց սենց։ Մի քիչ իմ մոտ չստացվեց, որովհետև ես համ ոտն եմ ջարդել, համ աչք չունի, ճիշտ ասած։ Բայց ինքը պիտի սենց սիրուն, սենց լինի։ Խնդրեմ, պրոստը մի ոտով ու մի հատ էլ աչքով։ Դե իրա յուրահատկությունը դրա մեջ է, որ ինքը չհասկացված արվեստի գործ է։ Հա, կբռնեմ, կբռնեմ, կբռնեմ։ Ուրեմն մենք շատ հետաքրքիր նոր ավելացում ունենք մեր հաղորդմանը, սև արկղ։ Տան, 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 տան։ Վայ։ Okay, մի րոպե։ Ինչ որ շատ լավ է փակված։ Մենք սովոր չենք սենց բաներ։ Okay, բացենք, տեսնենք էս Honor X8C-ն իսկական է, թե ոչ։ Չեմ հավատում, էս ինձ թվում է պրանկ է, հեսա բացելու եմ, ինչ-որ էլի մի բան թռնի դեմքից։ Okay։ Օ, ձուկիկի օգնությամբ պետք է բացենք, ինչպես միշտ, բնականաբար։ Իսկական է, չեմ հավատում։ Չեք խաբում։ Okay։ Մի հատ խնդրում եմ նայեք։ Էս ինչ սիրուն է, ու էս ինչ հավես է, ոնց որ ինչ-որ արդեն ինքը չխոլով եկած լինի։ Բացում եմ։ Ու շատ, էս իմ ամենասիրած պահն է միշտ։ Դզեց։ Էս էլ եմ ուզում հանեմ։ Ասեք, որ այս պահը ամենալավն է։ Oh my god, մի րոպե։ Տեսնեմ տուփի մեջ էլ ինչ կա։ Ուրեմն, կա հատուկ լարի կցիչ, կա լար, որպեսզի կարողանաք միացնեք այս հեռախոսը։ Գույնը շատ լավն է ու շատ է սազում իմ հաղորդման հետ։ Oh my god, մի րոպե։ Էս սաղ իրար հետ գալիս է։ Էս ինչ իդեալական է։ Case-ը, բան, charger-ը, մի խոսքով ամեն ինչ իրար հետ է։ Էս ինձ թվում է իմ համար շատ իդեալական է, որովհետև ես, ինչպես տեսնում եք, ջարդելուց, փշրելուց, խազելուց ամեն ինչից շատ լավ եմ, իսկ պաշտպանությունը իր հետ գալիս է։ Ես ինձ թվում է այս հեռախոսը ինձ եմ պահել ու հաջորդ հաղորդումը ես տանը իմ համար հանգիստ նստեմ, սիրուն հեռախոսով նկարեմ նորմալ որակով։ Ուրեմն փաստորեն ինձ ստեղ հուշում են, որ մենք հաջորդ հաղորդմանն էլ ունենք սև արկղ, այս հեռախոսը գալիս է նվերով։ Իսկ թե ինչ են այդ նվերը ու ինչ է սև արկղում, կիմանանք հաջորդ հաղորդման ժամանակ։ Մի րոպե շոկ ապրեմ, նորից ասեմ, այս հեռախոսը կարող եք ունենալ 99900 դրամով կամ ամսական 1670 դրամով։ Okay, ես շատ գոհ եմ մեր այսօրվա սև արկղից, անցնենք առաջ։ Խաղ, խաղա, խաղա։ Ուրեմն, կարդում ենք միասին։ Charge, laser, buzz, siren. Answer buzzers, light and sound. Okay. So cool. Բացում ենք։ Հավայ on։ Էլի էլեմենտ ա, պետք չէ կառել։ Չեք հավատա, առել են էլեմենտ։ Հիմա էս եմ փորձում հանեմ, որ կարողանամ դնեմ էլեմենտները։ Էս մի քիչ երկար ա տևելու։ Ես հանեցի։ Հիմա դնում ենք էլեմենտը վերջապես։ Ինձ հետաքրքիր է կանաչի, բայց ես կանաչ չի ուզում, այն մյուսն էի ուզում։ Հիմա այս սրանով ինչ եմ հասկացնում։ Ծիտ։ Էս ինչ ա։ Անցնենք առաջ։ Delicious chips։ Հնարավոր չի, դուք իմ համար ինչ-որ համով լավ բան պա, հնարավոր չի պրոստը։ Հեսա բացում եմ, մեջից ինչ-որ բան է դուրս գալիս։ Շեֆ պովր։ Էս ինչ ա։ Եկել է վրեժի ժամանակը։ Էս ինչ ա։ Սենց հանգիստ բան, սենց բաներից հետո չեմ կարողանում շարունակեմ։ Ստեղ նկարած է հարթուկի տակ, ու ստեղ կան ծագիկներ։ Հիմա էս ինչ պիտի անեմ։ Սենց, արա։ Ըհը։ Ըհը։ Բա հետո։ Էս չէ, էս սենց։ Ստեղ ձգելու համար ա, հասկացա ես։ Տենց քնաշապիկ։ Սենց քնում են։ Բայց ո՞վ է սենց քնում։ Սենց կարող եմ գնամ գողություն անեմ։ Վատ։ Ով, ով, ով։ Չեմ հավատում։ Հիասքանչ։ Սենց կքնեմ, как раз։ Հիմա սենց ուզում եք ասեք, ես կարամ քնեմ առավոտ արթնեմ գեղեցկուհի։ Պրոստը ձեռ եք առնում ինձ։ Բացում ենք հաջորդ։ Էլ տեղ չունեմ հագնելու որևէ բան, okay։ Ունենք սիրուն ակնոց։ Իմիջիայլոց էս մասկը ես շատ եմ սիրում, բոլորի մոտ տեսել եմ ու ես շատ ուզում էի ունենայի։ Ըհը։ Լավ ա։ Ճիշտ եմ դրել։ Հա։ Մի հատ էս դնենք, ինձ թվում է սենց ավելի սիրուն եմ լինել։ Յո, անցնենք հաջորդին։ Վերջինն ա։ Չէ, նա վերջինը չէ, նա։ Ուրեմն, ինչ որ օձանման բան ա։ Զուգիկս իզուր վերցրեցի, ստեղ բացելու տեղ կա։ Ինչու եք որդ պատվիրել։ Տիպը որ գորտեմ դրա համար, հա։ Ոչ ես։ Ինչ պիտի անեմ ես։ Ուտեմ։ Գցելու համար, հա։ Մարդկանց վրա գցելու պրոստը։ Ինչ հավես է։ Ինչ հավես է, ինչ հավես է։ Վերջապես կարամ վրեժ լուծեմ բոլորից։ Ոյ, սենց քեզ էլ։ Դու ես մնացել, դու ես մնացել։ Գցել ես գլխի։ Մի րոպե։ Ես տեսնում եմ, որ դուք շատ ակտիվ նայում եք իմ վիդեոները, բայց subscribe չեք լինում Զուտ Լաբի YouTube-յան էջին։ Իսկ ինչի ոչ մեկ չգիտի։ Մի օր հաստատ կորցնելու եք դուք իմ վիդեոները ու ափսոսաք, որ վայ, ինչի ես subscribe չեղա այդ էջին։ Մի խոսքով, ակտիվ subscribe ենք լինում, լայքում ենք վիդեոները ու սխմում ենք զանգակի կոճակը, որպեսզի բաց չթողնենք։ Հա, ու իմիջիայլոց, եթե ուզում եք ստանալ իմ իրերից որևէ մեկը, ես անպայման ընտրելու եմ այն մարդկանց, ովքեր subscribe են եղած Զուտ Լաբի YouTube-յան էջին։ Okay, հաջորդը ու վերջին մեր այսօրվա Ձուկս էլի ներսն է։ Վերջին մեր այսօրվա պատվերը լամպոչկա է, փափուկ լամպոչկա։ Ինչ որ շատ փնտի տեսք ունեմ, ստեղս որդ բան, շատ վատ տեսք ունեմ։ Ահա։ Всё? Տիպը որ այսքան ստրես ինձ պատճառեցիք, մի հատ հանգստանամ նորմալ։ Շատ շնորհակալ եմ, շատ մտածված էր ամեն բան։ Ես ահավոր գոհ եմ այսօրվա մեր պատվերներից։ Վերջ, այսօրվա մեր հաղորդումը ավարտվեց։ Ինձ թվում է բոլորդ հասկացաք, թե որ իրն եմ ամենաշատը հավանել, որը չէ։ Բնականաբար սա ես չեմ ներելու։ Դուք հեսա մյուս հաղորդմանը տեսեք, ուրիշ մարդ է, ինչ որ ուրիշ մարդ է վարելու։ Հեսա կփոխվի անունը, այս Լիլիթը բացում է, կփոխվի ինչ որ բան։ Կարինեն բացում է։ Իսկ մնացած իրերը, եթե ցանկանում եք ունենալ, գրեք կոմենտներում, գրեք թե ինչի եք ուզում ունենալ, ես անպայման ձեզ կնվիրեմ։ Այդքանը։ Bye։ Ես էլի բացում, ես էլի բացում, ես էլի բացում։